պետք է նորից անցնել գնահատումը, նորից ապացուցել, որ դու հենց խորը կամ առաջի խմբի հաշմանդամություն ունես։ 37 տարի անվասայլակով տեղաշարժվող Արմեն Ալավերդյանն այս հարցազրույցից 3 ամիս անց էլ դեռ չի դիմել սոցապնախարարություն։ Կասկածները չի փարատվում, որ նոր համակարգով ստուգվելու դեպքում հաշմանդամության իր առաջին կարգից չի զրկվի։ Ասում է, եթե մինչև այսօր չի քայլում, վաղը դժվար ոտքի կանգնի։ Իսկ առաջին կարգը ենթադրում է սոցիալական աջակցության մի շարք ծրագրերից օգտվելու հնարավորություն։ Առաջինի դեպքում ամսական հատկացվող թոշակը 50,600 դրամ է, երկրորդի դեպքում 41,400։ Շատ մեծ ռիսկ կա, որ ես եթե չանցնեմ այդ նոր փորձականությունը, այդ ֆունկցիոնալ լուծյան գնահատումը, ես կարող եմ զրկվել, եթե ոչ բոլոր, ապա բավականին լուրջ ծառայություններից, ընդհուպ մինչև սայլակ ստանալու հնարավորությունը։ Անցած տարվանից գործող գնահատման նոր համակարգով նախկին առաջին և երկրորդ կարգերը ծանր ու միջին ծանրության խմբեր են համարվում, իսկ երրորդ կարգը թեթև խումբը այլևս հաշմանդամություն չի համարվում։ Այս նոր համակարգով որոշվում է մարդու հաշմանդամության ոչ թե կարգը, այլ խումբը։ Գնահատման հիմքում ոչ թե մարդու բժշկական դիագնոզն է դիտարկվում, այլ նրա ֆունկցիոնալ հնարավորությունները։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների Հակարգ հասարակական կազմակերպության նախագահ Մուշե Խովսեփյանն ասում է, գնահատման նոր համակարգից դժգոհ մարդիկ իրենց են դիմում, որ հասկանան, ինչպես է համակարգը որոշել, որ իրենք օրինակ զրկվում են նախորդ կարգից ու ավելի թեթև խմբում հաշվառվում։ ՀԿ-ի մասնագետներն էլ չունեն այդ հարցի պատասխանը։ Սոցապնախարարությունը չի հրապարակում գնահատման այդ բանաձևը։ Հարցի պատասխանը ստանալու համար հասարակական կազմակերպությունը դատի է տվել նախարարությանը։ Անձը գնում է հանձնաժողովի նիստին, մասնագետները 3-5 մասնագետ սովորաբար գնահատում են ըստ այդ հարցաշարի, տվյալները մուտքագրում են համակարգ, սեղմում են ավարտել և համակարգը գեներացնում է այն կոդը, այն տոկոսը, որով որոշում է անձունի հաշմանդամություն, թե ոչ։ Որ գործոններն են հաշվի առնվում, որոնք հաշվի չեն առնվում, ինչու, մարդը պիտի իմանա, թե օրինակ, ինչու այս արդյունքը ստացվավ, կարող է մասնագետները վատ են գնահատել այս գործոնը։ Դատական արդեն 5-րդ վերջին նիստում էլ հասարակական այս կազմակերպությունը հարցի պատասխանը չստացավ։ Նախարարության ներկայացուցիչները դատարանում չընդունեցին ՀԿ-ի պնդումները, թե նախարարության այս գործողությունը նոր համակարգի բանաձևի գաղտնի պահելը հաշմանդամություն ունեցող անձանց համար օրենքով պաշտպանվելու անհավասար պայմաններ է ստեղծում, ինչն էլ իր հերթին խտրական վերաբերմունք է։ Ավելին, հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի բաժնի պետ Աննա Հակոբյանն ասաց, հաշմանդամության խումբը որոշող Հայաստան այս նոր համակարգը իր օբյեկտիվությամբ հետաքրքրել է անգամ Լատվիային, Էստոնիային ու Չեխիային, իսկ պետական քաղաքականությունն ըստ պաշտոնյայի օբյեկտիվ գնահատման համակարգ ունենալն է, չհաշվարկված հատկացումներ անելու կամ հաշմանդամության թիվը բարձրացնելու փոխարեն պետությունը փորձում է ծառայությունները զարգացնել, հետևաբար բանաձևի չհանրայնացնելը ճիշտ որոշում են համարում։ Չի կարելի այս բանաձևը համադրել ոլորտի սոցիալական պաշտպանության ոլորտի այլ բանաձևերի հետ, դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձնահատկությունը։ Եթե մի դեպքում դրա հանրայնացնել, ինչպես դուք ասացիք, նպաստի դեպքում հատ տունայց կատարել և գնահատել նյութատեխնիկական ունեցվածքը մեկ բան է, և մեկ այլ բան է, երբ որ մարդու առողջությունն է գնահատվում, գործունեությունը, կենսագործունեությունը, և հենց առաջին հերթին դրա չհանրայնացնելը բխում է հենց հաշմանդամություն ունեցող անձի շահերից։ Հայաստանում գրանցված շուրջ 174,000 հաշմանդամություն ունեցող մարդ կա, որոնցից ավելի քան 8,000-ը հենց առաջին կարգի ծանր հաշմանդամություն ունի։ Այս 1.5 տարվա ընթացքում նոր մեթոդով առաջին անգամ փորձակնություն է անցել շուրջ 39,500 մարդ, նրանցից ավելի քան 19,000-ը հաշմանդամության այս կամ այն խմբում է ներառվել։ Պաշտոնական հրապարակված վիճակագրություն չկա այն մասին, թե քանիսի դեպքում է հաշմանդամության խումբը փոխվել։ Իսկ գործող նոր համակարգի հաշվարկման մեխանիզմը պարզելու համար սոցապնախարարությանը դատարան հասցրած հասարակական կազմակերպությունը կսպասի դատավորի վճռին։ Այն կհրապարակվի այս ամսվա վերջ, որից հետո էլ նոր կհասկանան ինչ անել։ Դատական ակտը կհրապարակվի 2024 թվականի 28-ին։